Ucrainei tarascum în tațoul la înața val paterazmă, înghețele Marta Sirecan met ce cnajami. Ucrainei bâna chișneră, ait fum, tasnia cazără vor haier, bazma pisih în tinerii aracen. Nerast fume nici pe saia stanținer, ai pe sela zguțiam pai, Ucrainei ca acaciner. Marti Erechin, spurchi gorțării gâhavor azna catari grasenia ca haitneț, vor Ucrainei haierii șorgeanum, aracin ca acaciacan zone granțfel. Թե որքան հայ է բնակվում Ուկրաինայում, անհայտ է։ Այդ երկրում վերջին անգամ մարդահամար անցկացվել է 2 տասնյակ առաջ, 2001-ին, որի համաձայն այնտեղ բնակվում էր շուրջ 100 000 հայ, սակայն 20 տարիների ընթացքում այս տիպը հաստատապես փոխվել է, եւ այժմ տարբեր կառույցներ տարբեր թվեր են հայտնում։ Այսպես, ըստ տեղի հայ համայնքի, Ուկրաինայում բնակվում է շուրջ 350 000 հայ, իսկ ըստ Հայաստանի Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակի, հայերի տիպը հասնում է 500 000-ի։ Սակայն այս թվերը հիմնված չեն որևէ ուսումնասիրության վրա, այլ լավագույն դեպքում մոտավոր հաշվարկներ են կամ ենթադրություններ։ Ըստ 2001-ի մարտահամարի, հայերը ամենաշատը բնակվում են Ուկրաինայի հետևյալ մարզերում՝ Դոնեցկ, Խարկով, Դնեպրոպետրովսկ, Ղրիմ Սևաստոպոլի հետ, Օդեսա և Կիև քաղաքը, նույն անուն մարզի հետ։ Ընդհանուր առմամբ, հայերի գրեթե 80% ապրում է Ուկրաինայի արևելյան և հարավային մարզերում, որոնց բնակչությունը ավանդաբար ռուսախոս է։ Հատկանշական է, որ 2014-ի իրադարձությունների արդյունքում Ուկրաինայի ամենահայաշատ տարածքները Դոնբասն ու Ղրիմը դարձան կամ ռուսական մաս, կամ ռուսամետ իշխանությունների կողմից կառավարվող տարածքներ։ Ղրիմում, Դոնեցկի և Լուգանսկի ինքնաարճակ հանրապետություններում ըստ 2001-ի մարտահամարի բնակվում էր 32400 հայ, որը կազմում էր այդ ժամանակ Ուկրաինայում բնակվող հայերի շուրջ 1/3-ը։ Ըստ Դոնեցկի և Լուգանսկի տարածաշրջանի հոգևոր հովիվ Տեր Նարեկ Քահանայի, Դոնեցկի և Լուգանսկի ինքնաարճակ հանրապետություններում մինչև 10000 հայ է բնակվում։ Իսկ ըստ 2014-ին Ռուսաստանի անցկացրած մարտահամարի Ղրիմում բնակվում էր 11000 հայ։ Ոչ քիչ թվով հայերը բնակվում են ավելի փոքր, բայց այս պատերազմի օրերին մարտերի կենտրոնում հայտնված Խերսոն, Մարիուպոլ, Մելիտոպոլ, Բերդյանսկ քաղաքներում։